Ողջույն սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Նարնիկ Իրակոսյանի աշխարհը YouTube-յան ալիքը։ Եվ եթե դուք բաժանորդագրված չեք, ուրեմն իմ ալիքին բաժանորդագրվեք։ Սա ասում եմ մինչև սկսելը մեր այսօրվա տեսանյութը, որը նվիրված է օգոստոսի 15-ին նշվող Հադրութի օրվան։ Ես նվերեմ ստացեմի շատ հետաքրքիր ալբոմ, այդ ալբոմում ներկայացված են հին եւ նոր նկարներ հադրութի մասին հիմա համ կկարթամ եւ էկրանից ձեր համար կձայնագրվի տեսագրությունը իմ ձայնի հետ այսօր ես չեմ երևալու իսկ տեսանյութի վերջում հուսամ որ հավանության նշանները կդնեք եւ հադրութիների պատմությունը այս ֆոտոգիրքը նաեւ կկիսվեք ձեր սոցիալական էջերում ընկերների հետ որովհետեւ մենք կործրել ենք Հուսամ, որ մենք կարող ենք հետ բերել մեր կործրածը, բայց մեզ հուշերը պետք են, որոնք շատ քիչ են տեսանյութերի, տեսքով, լուսանկարների տեսքով, իսկ Խշնամին այսօր ավերում է այն, ինչ որ հայկական է։ Դե սկսենք։ Այս ֆոտոգիրքը ստեղծվել է Dorud Studio-ի կողմից, որտписьի ներկայացնի Հադրուտ Խաղակի տիագ եւ Վան Գյուղերի ճարտարապետությունը եւ համայնապապկերը ֆոտոգիրքը նպատակ ունի պահպանել եւ սերունդներին փոխանցել ազգային արժեքները, ներկայացնել քիչ հայտնի, բայց կարևոր վայրերի եւ հուշարձանների մասին տեղեկատվություն։ Ֆոտոգրքում տեղ գտած 1980-ական թվականներին արված նկարները ժամանակին լուսանկարվել են Մանվել Սարգսյանի կողմից, ով մեծ հաճույքով դրամադրեց դրանք այս ֆոտոգրքում տպագրելու համար։ Իսկ ֆոտոգիրքը ինձ նվեր է տվեց իմ ընկերուս դուստրը՝ Մինա Ներսիսյանը, բայց հեղինակների մասին մենք վերջում կընթերցենք։ Հիմա թերթենք ալբոմը, որը PDF ֆորմատով նկարել են, որ կարողանեմ նաև ներկայացնել իմ բաժանորդներին, իմ դիտողներին։ Սոդոգրքի նպատակն է փոխանցել եւ ընդգծել Հադրութի պատմական ճարտարապետության յուրահատկությունները։ Այն կարող է փոքրիկ ուղեցույց լինել ինչպես Արցախցիների համար ճանոթանալու Հադրութ, Վանք եւ Տիակ բնակավայրերի ճարտարապետական եւ մշակութային առանձնահատկություններին, այնպես էլ ցանկացած զբոսաշրջիկի համար պատկերացում կազմելու 14-րդ դարից ոչ ոքերից այս տարածքը շրջան պահպանված հուսակոթողների եւ պատմաճարտարապետական ժառանգության մասին այն նաեւ հայրենիքից հերո ապրող հայերին հնարավորություն է տալիս մոտ գտնվել ազգային արժեքներին եւ ակունկներին ինչու՞ չէ նաեւ նոր ուսումնասիրությունների եւ բացահայտումների աղբյուր դառնալ որոշ հուշարձաններ եւ կառույցներ ժամանակի ընթացքում աւերվել են եւ չեն պահպանվել ուստի այս ֆոտոգրքի միջոցով մենք ուսադրություն ցան կենտրոնում ենք բախանում մեր հին աւուրծ կառույցները ներկայացնելով դրանց պատմական արժեքը եւ նշանակությունը բարձրացանելով դրանք պատշաճ կերպով պահպանելու հիմնահարցը ֆոտոգրքում տեղ են գտել ինչպես տարիներ առաջ արաջարված այնպես էլ <th> եւ նորօրեվի մշակած ֆոտոներ, հուշարձանների եւ բնակավայրերի համառոտ նկարագրություններ, որոնք կօգնեն ծած տել հադրութի ճարտարապետական եւ պատմական դեմքերը։ Ուրեմն ալբոմը երգಲೇզան լեզույե անգլերեն էլ կա եւ սկսվում է 1980-ական թերին նկարված և, նկարներով։ Ուղղակի այս PDF ֆորմատով մի քիչ գուցե լավ չի Yerevan, բայց համենայն դեպս գալիս ենք արդեն հադրուտի հատվածը։ Հադրուտի մասին մեզ դերևս հայտնի ամենավաղ հիշատակությունը հանդիպում ենք Եղիաի ավետարանում, որը վերաբերվում է 1428 ثվականին։ Մեր ժամանակներում հադրուտի մասին հիշատակվում է նաև Արթուր Մկրչյանի գրություններում, ով մեծ ներդրում է ունեցել հադրութի մասին տեղեկությունների հավաքագրման գործում, հադրութը Պարսկերենից թարգմանաբար նշանակում է երկու գետերի միջև։ Միջագետ։ Այդ երկու գետերի երկանկով ծկվում է քաղաքը իր թաղամասերով եւ բնակավայրերով։ Հադրութի զարգացման համար վերածնդի ժամանակաշրջան կարելի համարել 19-րդ դարը, երբ այստեղ հիմնվեց ռուսական զորամասը, երկու շուկաները, Մետաքսի գործարանը, Հերագրատունը ձևավորվեցին արհեստներ, հիմնվեցին կրթոջախներ, գրչության կենտրոններ։ Եվ գալիս է լուսանկարները Հադրութի թաղամասերից, սա էլի հիշեցնում է, որ 1980 թվականից էր եւ այս երեք նկարները 19-րդ դախից <Depiach> դպիաч հետո 20-րդ դարինն են եւ արդեն գալիս է մեր ժամանակներ 21-րդ դար եւ հադրութի տնջրի цаրը որ հադրութի ստորին մասում է գտնվում այս տարածաշրջանի ամենահին цаրերից մեկը տնջրին այսինքն չինարին որը մոտ 1000-ամյակի պատմություն ունի նմանատիպ цаար տնջրի կա նաեւ 1100 տարեկան տավուշի մարզում ավանդապատումների համաձայն ծառի ջյուղերը ունեն բուժիչ հատկություն։ Ինչի համար էլ այն տեղը տեղացիները տեղացիների համար սուրբ ծառ է համարում։ Ծառի տորոտում գտնվում է խոր աղբյուրը, որը համարվում է հadruti խորհրդանիշը եւ իր շուրջն է համախմբում ինչպես հadrutցիներն, այնպես էլ քաղաք աիցելող յուրական ջուր յուրին са այդ цаռնե տանջերին եւ երե բազարի մասին որը թարգմանաբար նշանակում է վերևի շուկա այսինքն երե վերև որը պահպանվել է 19-րդ դարից հادرութում գոյություն ունեցող երկու շուկաներից մեկը սպասարկում էր խաղակի զորա մասին իսկ մյուսը տեղի բնակչությունը եւ պահպանվել է այսպիսի հատվածներ հա հատուտիտաներից բնապատկերներից շատ տներ երկհargaanի պատաշկամպով են այս ղիրքը նվ, նվիրողի տատիկի տունն է երկհargaanի հոյակապ միտուներ որը ցավոք սրտի Այս բահին օկուպացված է, սա է Հադրութի Սուրբ Հարություն եկեղեցին է, որը կառուցվել է 1621 թվականին։ Եկեղեցին գտնվում է Հադրութի հին թաղամասում, որը ամփոփում է 18-րդ-19-րդ դարերի մտնոլորտը։ Եկեղեցին միանավ բազիլիկեներսում ներ, աճկեն ընկնում թաղերը, որոնցից զկվող կամարները հենվում են ዎրմնասյուների վրա, արևելյան կողմից ունի կիսակլոր, խորան, շրջապատված ավանդատներով, եկեղեցու թաղակապ ուղանկյուն դալիճի մեջտեղում շրջանաձև երդիկի վրա բարձրանում է գմբեթը, եկեղեցին կառուցված է անմշակ, իսկ գմբեթը սրփա taş քարերով ունի չորս պատուհան մկրչյանի հաշտակումների համաձայն միակ մուտքը բացվում է արևմտյան կողմից պահպանվելի դեպի եկեղեցու բակ տանող դարպասի կամարը որը միանգամից գրավում է յուրakanչուր այցելուի ուշադրություն եւ եկեղեցու բակն է գերեզմանակարերով 20-րդ սուրբ հայրության եկեղեցուն որ կառուցվել է 1621 թվականին, ինչպես նշված ցաղ կողմից 1980 թվականի, որտեղ խաչ չկա, եւ 2018 թվականին, որտեղ խաչ կա զանգակատան վրա եւ դարպասները երկաթյա այդպիսի դարպասներ են դրվել։ Դրան հাদրոթի փողոցները շարունակենք նույնան նմանեն մուտքերի կամարաձև շարվածքը անմշակ քարերով կղմինդրով տանիքը կիսափուլ եկած ժամանակին ուրեմն կար նպատակ պլանների մեջ էր որ կղմինդրները փոխանվին մի գույն եւ մի աննման տանիքներով ցайլ ընդհանուր 1980 թվականներից նկար է տանուր քաղաքի նկար այսպես ահա Եվ Հադրութը յուրահատուկ քաղաք է, որը գ라ւ մեր տարատեսակ անվանդույթներով, գեղեցիկ բնական լանդշաֆտով եւ շրջապատված բարձր սարերի կորություններով։ Հադրութի հին թաղամասի քաղաքային լանդշաֆտը մնային հիմնական կառույցները ձևավորվել են 19-րդ դարում։ Շատ հազվադեպ կարելի է հանդիպել այսպիսի բնակավայրեր, որտեղ այսքան շատ պահպանված լինեին այդ տարաշրջանը ջանի ճարտարապետական շունչը ինչպեսին որ հադրուտում է տիակում եւ վանքում իդեպ հադրութը հայտներ նաեւ իրաթթվով այսինքն բոլոր հադրուցիները ընդtilde թթու են սարկում յուրահատուկ թթու եւ հիմա էլ որ ստիպված գախտել են ելի ես գիտեմ մարտկանց որ սարկում են այս բոլոր նկարները այս հին կոշիկները որ տեսնում եք Ա, աստիճանները ա, զ, ա, աչի վրա, ծախի վրա 5 երկհարկանի տները այդ բոլորը 1900-ական թվերի Սևոսպիտակ նկարներից են եւ Հադրութի 5% շենքն ենք հիմա տեսնելու, որը կառուցվել է 1980-ական թվերին։ Տեսեք ինչ հայակերտ շինություն է երկհարկանի իր պատուհանների ձևերով յուրահատուկ շատ նման է նաև Գորիսի շինություններին ու մյուս հատվածը տիակին է վերաբերվում 1563 թվականին տիակում նասիպ սարկաֆատի սարկաֆագին կներեք սարկավագի հնթորինակած ավետարանը հուշում է որ գյուղը գոյություն ուներ դեր 16-րդ դարում գյուղի անվանումը հավանաբար նույնպես պարսկական ծագում ունի եւ նշանակում է airel, varrel, որի հետ կապված նաեւ տիակում կայց քարի, այսինքն չախմախ էին այն ժամանակ ասում քարի գոյությունը տիակը 예զակի գյուղերից է որտեղ պահպանված են նաև 18-րդ դարի ճարտարապետությունը շքեղ ճարտարապետական ոճը պահպանելու եւ սերունդներին փոխանցելու նպատակով 2016 թվականին ստեղծվեց դիապեդական պատմաշակութային արխիլոցը եւ դիակից այսպես საევო სპიტაკ այդ պահպանված նկարները որը մանվել Սարգսյանն է դրամադրել տիագ գյուղի աղբյուրն է հիմա ցեզ Երևալու որը կառուցվել է 18-րդ դարում համաձայն գյուղի բնակիչների հյուսած լեգենդներին ով այս աղբյուրից ջուրեր խմ աղջիկեր ունենում եւ դրանով է պայմանավորված որ գյուղի բնակչությունը գնալով նվազում է սա աղբյուրն է չգիտեմ ինչ կանով է ճիշտ այդ լեգենդը այս այլ տնջրի է նորից որը 200 տարեկան է հիշեցի կاين վերևի տնջրին հադրութի տնջրին մոտ 1000 տարեկան էր սա 200 տարեկան եւ գյուղի եկեղեցին տները այգիները պատերը շարված են սպիտակ ավուն ամուր եւ բնական ցարծ սալքարերով կամարաձեւ ոլորը գրեթե մյան նման են հատկապես մուտքերը ըհը նույնիսկ սալիկապատ սա էլ տիագյուղի սուրբ Մեսրոբ Եկեղեցու մուտքն է իր խաչերը խաչը խաչքարերը եւ արդեն վանքի գյուղի մասին է որը գտնվում է հադրուցից հարավ արևելք գյուղի հիմնադրման վերաբերյալ ցույց տվեր սակայն չկան Եվ հաշվի առնելով որ Վանական համալիրի մասին մեծ հասած տվյալներ այն կարելի վերագրել 14-րդ-17-րդ դարերին։ Գյուղ գտնվել է Մետաքսի ճանապարհին եւ բավականին զարգացած համայնք է եղել։ Վանքի գյուղի Վանական համալիրում ժամանակին გორցել է դպրության կենտրոն։ Սա այլ գյուղի պատկերները որ ճանապարհները նայում է քսալիկապատեր եւ վան Գյուղի ավերակներից։ ըհը եւ Գյուղի արևելյան մասում է գտնվում Վանական համալիրը՝ իր Սպիտակ խաչ եկեղեցով, որի խաչը պահպանվել է դերևս 13-րդ, 14-րդ -14 դարերից։ Այն միանալ բազիլիկե կառուցված տարբեր տեսակի անմշակ քարերով ու գらっしゃղերով այդ դարաշրջաններում 13-րդ 14-րդ դարերում դպրությունը, եկեղա որը եկեղեցիներ կազմում, շատ զարգացած էր եւ եկեղեցաշինությունն են, բայց հիմնականում հադրություն միանավ այս տեսի բազիլիկ եկեղեցիներեն եւ քայլելով վանական համալիրի սպիտակ խաչ եկեղեցու շրջակայքով կարող ենք հանդիպել 17-րդ 19-րդ դարերի հուշարձաններ, սեղանատուն, քյոլներ, խոցեր, գերեզմանոցներ, ավելի վաղ ժամանակաշրջանի խաչքարեր, տապանակարեր, տապանակարերից մի քանիսի վրա կան ворսի ճակատամարտի վարուցանքի տեսարաններ։ Իդեպ նմանատիպ տեսարաններ կան օրնակ ծաղկաձորի կեչարրիսի կամ այլ գերեզմանատներում որոնք հենց եկեղեցու բանական վան, համալիրի տարածքում են գտնվում բանական համալիրի շրջակայքում պահպանվել է մի կիսաաւեր շինություն, որը մի ժամանակ ուխտավորների համար որպես հյուրատուն է ծառայել դա դուք տեսակ վերևում եւ այսպես ամ աղբյուրն է դռները նորից կամարաձև երևում է ձեզ։ Ալբոմը ուրեմն 64 edge ունի։ այն 150 օրինակ է տպագրվել։ այեմ շատ եզակի ուրեմն աշխատություններից է, որտեղ շատ քիչ մենք բան ունենք պահպանված եւ վերջաբանում նշվում է որ զբաղվելով հադրուտի ճարտարապետությամբ, ուսումնասիրելով պատմական եզակի ճարտարապետական միջավայրեր եւ հուշարձանները, Doruց ստուդիան այս ֆոտոգրքի միջոցով փորձել է ընթերցողի հետ կիսվել միջավայրի վերաբերյալ իր տպավորություններով, արտահայտված լուսանկարներով։ Մենք փորձել ենք ցույց տալ այն, ինչ տեսնում ենք ընթերցողին հացնել հադրութի դիակի եւ վանկի յուրահատկությունները եւ գեղեցկությունը գնահատելի դարձնել պատմական արժեքները եւ հեղինակները ասեմ որ լուսանկարները մանվել Սարգսյանին ինչպես նշեցի մարտան կարապեզյանին եւ նինա ներսիսյանին որը իմ ընկերու դուստրն է եւ այս ալբոմը ինձ նվիրել է շնորհակալ եմ իսկ ձեզ Սիրելի իմ դիտողներ, իմ ալիքի դիտողներ, հաջողություն եմ մաղթում եւ հիշենք, որ օգոստոսի 15-ին Հադրութի օրն է, այդ օրը Հադրութի դեօկուպացիա, կազմակերպությունը այդ օրը կամ այդ օրվանը նվիրված միջոցառումներ է կազմակերպելու Եթե դուք ունեք լուսանկարներ կամ տեսանյութեր կամ իմ միջոցով, այսինքն մեկնաբանություններում գրեք, մենք կգտնենք դուք ինչ կփոխանցեք, կամ կարող եք Facebook-յան էջում գտնել Հադրութի դեօկուպացիա էջը, կազմակերպության էջը եւ իրենց ուղղել, որտեղ մեզ շատ պետք է հիշողությունները բախմանել։ Այսքանով ձեզ ուրեմն հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն, լավ եղեք հիշողությունները պետքա պահպանել ինչքան է մենք ցավ ունենանք մեր հիշողությունները պետք է մնա որովհետև Թշնամին այս բահին ոչնչացնում է այն ամենը ինչ որ հայկական է